Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր տեսակապի միջոցով կապ ենք հաստատել ազգային օրակարգուսակցության համահիմնադիր ռազմավարական կառավարման մասնագետ Ավետիք Չարաբյանի հետ։ Առաջիկա րոպեներին մեր զրույցի թեման ազգային ժողովում արդեն երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունված ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքի շուրջ քննարկումն է լինելու։ Օրենքի նախագիծն ուղարկված է Հայաստանի Հանրապետության նախագահին, այլևս ընդունված տարբերակով։ Այս եւ այլ հարցերին է վերաբերելու մեր հարցազրույցը։ Պարոն Չարաբյան, շնորհակալ եմ հարցազրույցի առաջարկ չմերժելու համար։ Եվ միանգամից անդրադառնամ առաջին հարցին։ Պարոն Չալաբյան, 91 թվականից հետո եւ այդ ժամանակաշրջանից սկսած սեփականության բաշխում փաստաթղթավորումներ են տեղի ունեցել եւ այս օրենքը վերաբերում է հենց այդ ժամանակաշրջանից սկսած բոլոր սեփականաշնորումներին։ Մեզ կբացատրեք, թե ինչ խնդիրներ կան այստեղ եւ ինչ տրամաբանություն է թերադրում 1991 թվականից հետո անշարժ գույքի եւ առհասարակ սեփականատիրական իրավունքին վերաբերող այս օրենքի նախագիծը։ Բարձր, շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում օրենքը վերաբերվում է ոչ թե սեփականաշնորմանը, որպես այդպեսի։ Օրենքի հիմնական նպատակը մի շարք ծանր հանցագործությունների համար, հիմնականում կազմակերպված եւ կոռուպցիոն հանցագործությունների համար դատապարտված անձանց գույքի առանց մեղադրական դատավճիռի բռնագրավումն է։ Այդպիսի ինստիտուտ գործում է մի շարք երկրներում, որտեղ եւ զարգացած երկրները մասնապես, որտեղ այդ երկրները եկել են այն եզրակացության, որ եթե ենթադրեն կոնկրետ անձը զբաղվել է կազմակերպված հանցագործությամբ, վերահսկել է մեծ քանակությամբ կանխիկ միջոցների շրջանառություն, եւ այնուհետեւ նա դատապարտվել է այդ հանցագործության համար, ապա մեծ հավանականությամբ այն գույքը, որը նա ձեռք է բերել, Եվս ունի հանցագործ կամ ապօրինի աղբյուրներ, այսինքն ձեռք է բերված ապօրինի միջոցներով, ուստի պետք է լինի մեխանիզմ, որով այն մարդը, որ արդեն դատապարտված է հանցագործության համար, ինքը պետք է ապացուցի գույքի ունակությունը։ Բայց Հայաստանում այդպես չէ։ Խոսքը վերաբերում է հանցագործ մարդու այն անձանց մասին, որոնք դատապարտված են հանցագործությունների համար դատարանով մեղադրական դատավճիռ ստացել։ Մեր դեպքում մի քիչ տարօրինակ իրավիճակ է առաջացել։ Մեր իշխանությունները, կառավարությունը եւ նաեւ իշխող մեծամասնությունը ազգային ժողովում տարօրինակ կերպով այս օրենքի գործունեությունը փորձում են ընդարձակել նախ ժամանակաշրջանի իմաստով, այսինքն մինչեւ 91 թվականը, որը, եթե դուք պատկերացնեք, հսկայական ժամանակաշրջանը 29 տարի, որպես կանոն համարյա ամեն հանցագործություն ստացվում պետք է ունենա վաղեմության ժամկետ։ Սովորաբար, եթե բացառենք ամենածանր հանցագործությունները, հանցագործությունները ունեն 10 տարվա վաղեմության ժամկետ։ Բայց այս դեպքում վաղեմության ժամկետը գնում է մինչև 29 տարի, եւ վերաբերվում է բավական մեծ թվով տարբեր տեսակ հանցագործությունների, ոչ միայն ծանր կազմակերպված հանցագործության, այլև բավական մեծ թվով տարբեր հանցագործության տեսակների, որը միջազգային պրակտիկան չի բոլորովին։ Եվ ըստ էության, եթե հիմա օրենքի կիրառումը տեղի ունենա իր տարին համապատասխան, ապա 29 տարվա ընթացքում հսկայական քանակությամբ խոսքը գնում է ամենավանականությամբ 10 հազարավոր դեպքերի, այդ բոլոր դեպքերը պետք է հիմա նորից վերակնվեն, մարդկանց արածը, չարածը հիմա նորից պետք է հայտնաբերվի, դատապարտվի, եւ իրանց կողմից ձեռքբերված գույքը ամիջականորեն հայտնվում է դիախիտ։ Պարոն Չալաբյան, ահա, երկրում գոյություն ունի անցյալի հետ կապված տեղի ունեցած մեծ անարդարությունների արդարության հետ հաստատման խնդիր։ Մեր հասարակությունը իսկապես արդարացրել է տենչում նրան, որպեսի անցյալում գործած ամենամեծ ապօրինությունները ի վերջո գնահատական ստանան եւ քաղաքական եւ իրավական, եւ այն անձիկ, որոնք ոստեցան անխղճաբար իրանց դիրքն են չարաշահել, պետական իրանց ռեսուրսն են չարաշահել, որպեսզի միջոցների վերացնեն պետությունից եւ հասարակությունից, որպես այդպեսին դրա դիմաց պատասխանատվության կանչին հիմա։ Այս խնդիրը այն է, թե ինչ շրջանակներ մենք ներառում ենք, դա խոսքը վերաբերում է մի քանի տասնյակ
ամենահնչեղ գործերքին, գործերին եւ ամենահնչեղ անձանց, որոնց անունները բոլորի շուրթերին է, թե դա վերաբերվում է տասնյակ հազարավոր մարդկանց։ Եվ ընդդեմ նորից վերջի 29 տարիների ընթացքում դա առաջինն է, դա կարելի է հասկանալ, դա սահմանափակվածության գործեր են, եթե երկրորդն է եւ խոսքը վերաբերվում է 29 տարի եւ 15 հազարավոր մարդկանց, դա երկիրը ուղղակի կվերածի քաոսին, որովհետեւ համարյա ամեն մի բնակավայրում, ամեն մի համայնքում կան մի շարք այդպիսի ասենք դեպքեր, եւ դա ամեն ինչ կխառնի իրար։ Պարոն Չանոբյան, հատկանշական է, որ երբ օրենքի նախագիծներ դեռևս քննարկվում, նախագիծ առաջարկողները, նախարությունը հիմնականում առաջարկում էին, որ այն վերաբերի վերջին 15 տարիներին, փորձագետներն ասում էին վերջին 10 տարվան, սակայն նիստի ընթացքում Փաշինյանն ասաց, որ շահարգումներից խուսափելու համար կարելի է, որ այն վերաբերի 1951 թվականից հետո բոլոր գործողություններին, որոնք տեղի են ունեցել, եւ հենց ընդունվեց այդ տարբերակով։ Սա մեկ արդյոք շահարգումներից այսպես ասած ազատելու տեղի է տալիս, թե հակառակը վտանգներ ներկայացնում իրենց, եւ խնդրում եմ նաեւ մանրամասնեք, թե այն ժամանակաշրջանում 90-ականների սկզբին, երբ սեփականաշնորհման գործընթաց էր, երբ կատարվում էին ինչ-որ անցումային ժամանակահատվածեր Հայաստանի համար, որքանով է քաղաքացին այս պահին, այս օրենքով պաշտպանված, պաշտպանում իր գույքը, որը ձեռք է բերել, չգիտեմ, վաուչերի միջոցով, օրինակ 1951 թվականին։ Գիտեք ինչ բան խնդիր է, մի կողմից հասկանալի է, թե ինչ է, ենթադրենք օրենքի գործողությունը երկարաձգվել մինչև 91 թիվը, որովհետև Փաշինյանին մեղադրում էին, որ նա տիրախավորում է վերջի 10 տարին, այն դեպքում եւ մեծ քննության կոռուպցիոն հանցագործություններ տեղի են ունեցել եւ առաջին նախագահի իշխանության առաջ եւ երկրորդ նախագահի իշխանության առաջ, եւ ուստի պետք է ենթադրենք օրենքի գործողության ժամանակաշրջանը երկարացնել։ Բայց տեսեք, ինչ մի քանի խնդիրը դա միանգամից ցան եւ ըստ էության հանրությունի խնդիր։ Առաջին խնդիրը հետեւելն է, որ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնյաներին իրենց գույքը հավատարմագրել օրենքով պարտադրվել են 2011 թվականից։ Ուստի մինչեւ 2011 թվականը պաշտոնյաները օրենքով պարտավոր չեն եղել իրենց գույքը հավատարմագրել։ Դա միանգամից խնդիր է ցան, որ եթե դուք փորձում եք օրենքի գործողությունը կիրառել 2011 թվականից առաջ, նույն պաշտոնյան կարող ասել, գիտեք ինչ, դուք իմ իրավական վիճակը նյութապես վատացնում եք դրանը, որովհետև ես այն ժամանակ այդպեսի պարտավորություն չեմ ունեցել։ Ուստի, քանի որ ես այդպեսի պարտավորություն չեմ ունեցել, ես իմ գույքի գնման միջոցների պահանջները չեմ հաստատել։ Դուք էլ իրավունք չունեք հիմա ինձանից դա պահանջել, որովհետև օրենքի հետադարձուց չունի։ Այ 2011 թվականից, երբ որ օրենքը ինձ պահանջել է ինձանից դա գույքագրել իմ ամբողջ գույքը, հաստատիղտավորել եմ ներկայացնել, ես այդ պահից պատրաստ եմ, բայց մինչև այդ օրենքը ինձանից չի պահանջել, հիմա դուք եկել եք ինձ հետադարձ թվով դա պահանջում եք, բայց օրենքը հետադարձ գործողություն պետք է չունենա։ Իրականում մարդու իրավունքների եվրոպական դատարանում կան այդպիսի նախադեպեր քննված, մասնապես նաև մեր հարևան Վրաստանի դեպքում, եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանն այդ նախադեպի ներկայացած հենց այդպեսի շեշտադրում արել։ Հենց այդպեսի շեշտադրում արել, որ դուք իրավունք ունեք մարդուց պահանջել իր գույքի աղբյուրների օրինականությունը ներկայացնել, եթե դա այդ ժամանակ օրենքով պարտադիր է եղել։ Իսկ եթե օրենքով պարտադիր չի եղել, ինչու՞ է հիմա նույն իրանից պահանջում, չէ՞ որ նա այն ժամանակ դրա առաջացումը չի ունեցել։ Իրականում բացի դրանից խնդիրը շատ ավելի մեծ է։ Պատկերացրեք հետևյալ դեպքը, որ մարդը, ենթադրենք, ինչ-որ ժամանակաշրջան զբաղվել է բիզնեսով։ Որոշակի գույքա ձեռք բերել։ Դրանից հետո, ենթադրենք, մի քանի տարի ինքը պետական պաշտոնյայում աշխատել։ Հետո նորից վերադարձել է բիզնեսի ու բիզնեսով փող աշխատել, բայց ենթադրենք չի փաստաթղթավորել։ Դա իսկ 90-ական թվականներին, որ տնտեսական գործունեությամբ զբաղվել է, եւ ոչ միայն 90-ականներին, բայց 90-ականներին հաստատ։ Շատ լավ հիշում եք, որ տես փաստաթղթավորման պահանջները ընդհանրապես գոյություն չունեն չէ։ Հիմա պատկերացեք, մարդը գույք ունի, հիմա այդ մարդուն ասում են, գիտես ինչ, բայց որտե՞ղ է քո գույքը։ Չէ՞ որ դու պետական աշխատող ես եղել այդ ժամանակ, եւ մենք ենթադրում ենք, որ դու կարողություն հանցագործությունների միջոցով ես այդ գույքը ձեռք բերել։ Ինքը ասում է, բայց չէ, կներեք, ես բիզնեսով եմ զբաղվել, ասում են, դե ապացուցի, որ այն ժամանակ դու բիզնեսից օրինական միջոցներ ես աշխատել։ Բայց այն ժամանակ այդ ապացուցները չկային, որովհետեւ ոչ մեկ չի փաստաթղթել դրանք։ Եվ դա իսկապես աբսուրդ իրավիճակ առաջացնում է։ Մեկ կողմից այս քաղաքական իմաստով գուցե կարելի ասել, որ դա շահարկումների չի վերում,
Այս դաղորենքի գործողությունը տարածվում է այն ժամանակաշրջանի վրա, երբ որ փաստաթղթավորումը ընդհանրապես տեղի չի ունեցել եւ ցանկացած մարդ այս արդյունքում հայտնվում է շատ տարակուսելի իրավիճակում, այն մարդը, որը 90-ական թվականներին գիտած էր բերել, որ եթե ինքը ժամանակ պետական պաշտոնյա եղել, իրան հիմա կարող են գալ ասել, դե ապացուցի, որ քուկի կարողական չի եւ ինքը չկարողանա ապացուցի, որովհետեւ դե ապացուցները իրականում չեն պահպանվում։ Պարոն Չալաբյան, շախտան անձանց ում վրա տարածվում է այս օրենքը եւ ժամանակահատվածը շատ ավելի լայն չի վերցրել իշխանությունը։ Բացի այդ, տեսեք Հայաստանում հետեւյալ հարցին էլ կարող ենք անդրադառնալ, որ օրենքը կիրառվում է այն անձի նկատմամբ, նաեւ ով օրինակ դատարանում անմեղ է ճանաչվել, բայց արդեն այդ ընթացքում իր գույքը կարող է կորցրած լինել։ Բացի այդ, վերաբերում է մերձավոր շրջապ մերձավորներին իր եւ այսպես շախտան շատ լայն է վերցրած եւ հետեւաբար երբ ունենք նախնական այն հիմքը, երբ որ փաստաթղթաշրջանառությունը չի եղել այնպես, ինչպեսին պետք է լիներ, օրինակ 2010-ից հետո կամ հիմա է, մի հատ էլ տարածվում է այն մարդկանց վրա, ովքեր ազգակցական կապ կամ ինչ որ կապ ունեն եւ ընդհանրապես մեղադրյալներ չեն որևէ գործով, եւ բացի այդ էլ կարող է դատարանում, քրեական դատարանում ճանաչվել անմեղ, բայց սակայն այդ ընթացքում գույքը այլևս կորցրած լինի եւ վերադարձի հնարավորություն չունի, այստեղ ինչպես ինչ անել։ Գիտեք, դա այս օրենքի ամենահստացան խոցելի պահերից մեկն է, որը իսկապես աբսուրդի կարող է ասել։ Իրականում միջազգային պրակտիկան մեխանիզմ աշխատում է հետևյալը։ Եթե անձը ծանր հանցագործություններ է գործել, այդ ծանր հանցագործությունները ապացուցվել են դատարանում, նա դատարանում ստացել է մեղադրական դատավճիռ, միայն այդ դեպքում այս մեխանիզմը սկսում գործել է։ Դա այն պրակտիկան է, որը իրականում զարգացած երկրներում, որոնք այդ պրակտիկան ներդրել են, ինչպես արդեն ասացի, ծանր հանցագործությունների դեմ պայքարի համար եւ մասնապես հանցագործում բավարարումների ֆինանսավորման աղբյուրները սահմանափակելու համար։ Նույնպես դա ենթադրում է նորից ասում, որ մարդը իսկապես դատարանով մեղավորը ճանաչված եւ ծանր հանցագործության համար։ Մեր դեպքում օրենքում կա 5-րդ հատվածը, որը բացարձակ աբսուրդ ձևով ընդարձակում է օրենքի գործողությունը, ոչ միայն մարդկանց նկատմամբ, որոնք դատարանով մեղավորին ճանաչվեց, այլև այն մարդկանց նկատմամբ, որոնց նկատմամբ քրեական գործը հարուցված, սակայն իրանք դեռ մեղավոր չեն ճանաչվել։ Այն մարդկանց նկատմամբ, որոնց նկատմամբ քրեական գործը կարճվել է տարբեր պատճառներով, բայց եթե կարճվել է, արդեն կարճվել է, չէ՞, պարզապես դա նշանակում է, որ մարդիկ մեղավոր չեն։ Եվ նույնիսկ, որը աբսուրդի գագաթակն է դնում, այն մարդկանց նկատմամբ, որոնց հետ կապված օպերատիվ հետաքննչական գործողությունների արդյունքում առաջացել է կասկած, այսինքն նույնիսկ քրեական գործ չի հարուցված, ընդհանրապես կասկած առաջացել։ Հիմա պատկերացրեք, մարդու նկատմամբ առաջացել է կասկած, եւ կասկածի առաջանալու համար բազմաթիվ պատճառներ կարող են լինել, ընդհանուր միջով ինչ-որ մեկի հեռախոսազանգը, մեկի գրառումը, մեկի դիմումը, ասենք դատախազության հանցագործության մասին հաղորդումը եւ այլն։ Մարդու նկատմամբ առաջացել է կասկած, սկսում է այդ գործընթացը գույքի բռնագանձման, արդյունքում ենթադրենք գույքը բռնագանձվում է ինչ-որ պահի, որտեղ պետք է պատկերացնել, որ մեր դատարանների պայմաններում ցանկացած իսկապես ելք հնարավոր է, առավել երբ որ դատարանները անվերապահ սկսել են ենթադրենք ենթարկվել ցուցումների ինչ-որ մի տեղից, մարդը գույքը բռնագանձվում է, հետո այդ մարդը մարդու հետ կապված կասկածները դատարանում փարատվում են, գործը կարճվում է, ենթադրենք հա, կամ մարդը արդարացվում է եւ այլն, բայց իրանից գործը կգտնա բռնագանձված։ Ահա հարցը առաջանում, որ մարդուց ինչու է գործը բռնագանձել, կամ եթե բռնագանձել եք, ինչու հետադարձ մեխանիզմ չեք ենթադրել, որ եթե մարդը ամեղ ճանաչվի դատարանով, նրա գույքը իրան հատուցեք, կամ միջոցները հատուցեք, կամ գույքը վերադարձնեք։ Սա շատ տարօրինակման այսպես եւ նույնիսկ ասում քանի որ կամայականությունների մեծ հնարավորություն կա այդ օպերատիվ կասկածի առաջացման դեպքում, ապա բազմաթիվ մարդիկ կարող են հայտնել դատախազության թիրախում, նրանց նկատմամբ կարող է սկսել հետաքննություն գույքի բռնագանձման, վերջում նա դառնալու վերանց գույքը բռնագանձվել, բայց պարզապես մարդիկ անմեղ է, իրանք ոչ մի հանցագործություն չեն գործել, իրանք հանցագործությունը ոչ մի կերպ չի ապացուցված։ Եվ պետք է հաշվի առնել հետևյալը, որ այդ ամբողջ գործընթացը, բացի դրանից, տեղ ունենա գաղտնի։ Ի տարբերություն օրինակ այն դեպքերի, երբ որ մարդը նկատմամբ քրեական գործ է հարուցվում, մարդը միանգամից ներգրավվում է որպես կասկածյալ, դա նրան հայտնի է, որ ինքը կասկածյալ է հանդիսանում այդ գործով, նա ունի դատական պաշտպանության իրավունք, եւ դատական պաշտպանության իրավունքից օգտվելով խելամիտ կերպով փորձում է պաշտպանել իրավունքները, ունի անմեղության կանխավարկած, բացի դրանից, այսինքն անմեղության կանխավարկածը
ենթադրում եմ, որ մարդը մինչև դատարանով չի դատապարտվել, նա մեղավոր չի հանդիսանում։ Իսկ այս դեպքում չկա ոչ ներգրավում նրան, չկա քրեական գործ, կա գաղտնի հետաքննություն, որի արդյունքում նրանից գույքը կարող է բռնականացվել, բայց նա նույնիսկ նորմալ դատական պաշտպանության հնարավորություն ամբողջ շրջանում չունի։ Եվ պատկերացրեք, որ հետաքննության ժամանակ նրա հեռախոսներն են ենթադրենք լսվում, նրա բանկային գաղտնիքն է բացահայտ դառնում դատախազության համար, նրա ֆինանսական միջոցներն են հետաքննվում բան և այլն։ Այդ ամեն ինչը նույնիսկ ասում, նորմալ կլիներ, եթե մարդը իսկապես անցագործն էր, բայց երբ մարդը ընդամենը կասկածել է դեր մեղադրական դատավարջեր չկա, դա բերում է կամայականությունների պարզապես հսկայական հնարավորությունների։ Պարոն Չալաբյան, անդրադառնանք նաև բիզնես ներդրումներին։ 2018-ի իշխանափոխությունից հետո անընդհատ խոսում է իշխանությունը, որ ավելի բարվոք մթնոլորտ է լինելու բիզնես ներդրումների համար եւ այլն եւ այլն, սակայն մենք ընդունում ենք օրենք, որը կարծեք թե արդեն նշվել են, դուք եք այդ մասին անդրադարձել, որ խոչընդոտ է հանդիսանում բիզնես ներդրման համար։ Ինչով է սա խոչընդոտ եւ արդյոք ցանկացած ներդրող, որը օրենքի ընդունումից հետո Հայաստանում կցանկանա ձեռք բերել կոմերցիոն կամ արտադրական նշանակության որևէ տարածք, պարտավոր է լինելու ի սկզբանե նախ ստուգել այդ գույքի կամ հողատարածքի օրինական լինելը։ Այդպես է ստացվում։ Այո, փաստորեն այդպես է ստացվում, շատ ճիշտ արձակ բարձրացնում։ Նախ սկսենք նրանից, որ անկախ նրանից ինչ են ասում իշխանությունները, ներդրումների վիճակը Հայաստանում շատ եւ շատ մտահոգիչ է։ 2019 թվականին, երբ որ նոր իշխանությունների առաջին տարում կառավարման, Հայաստանում ուղղակի արտասահմանյան ուղղակի ներդրումները կրճատվել են 1/3-ով եւ կազմել են ընդամենը ամերիկյան դոլարով, ընդամենը 100 միլիոն դոլար։ Ամերիկայի 100 միլիոն դոլար։ Դա շատ քիչ է, շատ քիչ։ Եթե ես ասեմ, նախորդ 20 տարիների ընթացքում միջին տիպը հելա տարեկան 200 միլիոն դոլար, նպաստեն տարեկան միջինից 100-200 անգամ քիչ է, բայց եթե հաշվի առնենք, որ նաև տարեստարի պետք է ավելանա այդ տիպը, ոչ միայն փակասել, այլ ավելանա։ Նաև տրենդից դա շատ ավելի շատ քիչ է, այսինքն մենք անցյալ տարի, եթե մենք ասել ենք, կաներիք ասենք, ենթադրենք 2007 թվականին միջին 200 միլիոն դոլար, անցյալ տարի պետք է ունենայինք արդեն 400-500 միլիոն դոլար։ Սա կհամապատասխան էր տնտեսական աճին, բայց ունեցել ենք ընդամենը 100 միլիոն դոլար, որը չնչի թիվը։ Այսինքն մենք ունենք հաստատության արդեն անբարենպաստ ներդրումային միջավայր, եւ դա ես չեմ խոսում այս համաճարակի մասին, դրա հետ կապված տնտեսական չգնաժամի մասին, դա առանձին թեմա։ Նույնիսկ անցյալ տարի, երբ որ համապատասխան բարվող տարի էր տնտեսական իմաստով, մենք ունենք ներդրումային շատ խնդրահարույց միջավայր։ Մեր ներդրումային վարկանիշ աշխարհում շատ ցածր է իրական։ Եվ կապ չունի ինչ են խոսում իշխանությունը, կապ ունի իրականությունը, թե մարդիկ ոնց են երկրին վերաբերում։ Այդ տարի, այդ նույն տարվա ընթացքում, ենթադրենք, կա հայտնի բիզնեսի բարենպաստության համաթիվը, որը իրականացնում է համաշխարհային բանկը, մենք կտրուկ ենք նվաճել այդ համաթիվը։ Դա ամենակարևոր համաթիվերից մեկն է, որը ներդրումները դատում են թվալ երկիրը, որ կարող է բարենպաստ ներդրումներ անել։ Կտրուկ ենք նվաճել, որովհետև ուրիշ երկրները այդ ընթացքում իրականացրել են բավական մեծ թվով գործողություններ, որոնց ֆինանս ներդրումային միջավայրը բարելավ է, իսկ մենք չենք իրականացրել։ Ինչ որ արձանում են նույնիսկ բաթացել ներդրումային միջավայրը։ Դրան գումարվում է, ասենք, հայտնի ամուսարի դեպքը, երբ որ ներդրողների տեսանկյունից բացարձակ աբսուրդ իրավիճակը կառավարությունը չի արգելում ներդրողին աշխատել, բայց ներդրողը փաստացի չի կարողանում աշխատել, այսինքն կառավարությունը կամ պետք է արգելի եւ նրան փոխհատուցի, կամ պետք է թակարակը թույլ տա եւ հնարավորություն տա աշխատել, բայց իրականում ինչ-որ մի հատ անհասկանալի միջավայր իրավիճակա։ Հիմա այս օրենքը վերել է նրան, որ ներդրման միջավայրը էլ ավելի բարդ դառնա։ Ինչու՞։ Որովհետեւ օրենքում ես նշեցի արդեն մի քանի մեծ բացերի մասին օրենքում, բայց ամենամեծ բացը, որը իսկապես մեծ աբսուրդ է հասնում, դա օրենքի 23-րդ հոդվածն է։ Որովհետեւ եթե մնացած ամեն ինչ օրենքում տարածվում է ենթադրաբար այն մարդկանց որը կամ այն անձանց վրա, որոնք անձագործություն են գործել կամ գոնե կասկածվում են անձագործության մեջ, 23-րդ հոդվածը օրենքը տարածվում է նաև բարեխիղճ գնորդների վրա։ Մենք քաղաքացիական օրենսգրքում բարեխիղճ գնորդի հասկացություն, դա այն մարդն է, որ գույքա ձեռք բերել ոչ առնող քի համար օրինական չէր։ Այն բայց սկսած երբ որ անձը գույքը ձեռք է բերել այն գույքի համար վճարելու օրինական չէր, նա դառնում է բարեխիղճ։ Եվ դա նշանակում է, որ իրենից այդ գույքը ալևս չի կարող բռնականձվել, կամ առնվազն եթե պետությունը այս կամ այն շահերի ձեռնելով բռնականձում այդ գույքը, նա պետք է բարեխիղճ գնորդի խելամիտ փոխհատուցում տրամադրի։
Եվ դա է պրակտիկան, որը գործում ամբողջ աշխարհում, գործում է նաև այստեղ։ Հիմա այս օրենքով բարեխիղճ գնորդի սահմանումը փոխվել է։ Բարեխիղճ գնորդը ոչ թե այն անձնավորը օրինական միջոցներով ձեռքբերել գույքը, այլ նա պետք է դրացուցի չափածուցի, որ գույքը ձեռքբերելու պահին ինքը տեղակ չի եղել, որ այդ գույքի վաճառողը կարող է այդ գույքը ապօրինի միջոցներով ձեռքբերացնել։ Մենք պատկերացրեք, դա ինչ է նշանակում, ես պարբերաբար այդ օրինակը բերում եմ, բայց նորից կրկնեմ այդ օրինակը։ Ենթադրենք, ինչ որ անձ, ինչ որ պետական պաշտոնյա, իսկապես անձագործ միջոցներով յուրացրել է պետությունից X քանակության միջոց, ենթադրենք, պատմականորեն ձեզ ասեմ, 10 միլիոն դրամ։ Այդ 10 միլիոն դրամով, ենթադրենք, նա ձեռքա բերել արտադրական տարածք։ Դատարկ արտադրական տարածք, որում ոչ մի բան չկա, ուղղակի արտադրական տարածք։ Հետո ենք այդ արտադրական տարածքը այլ պայմաններում ենթադրենք 20 միլիոն դրամով վաճառել է բարեխիղճ գնորդի, որը բնականաբար պատահող չէր իմանալ, թե այդ արտադրական տարածքի դերը ինչ միջոցներով է դա ձեռքբերել, բավարարը, որ այդ գույքը պետական գրանցում ունի, կադաստրում գրանցված, եւ որպես այդպեսի հանդես է գալի որպես օրինական գույք։ Հիմա նա ձեռքա բերել այդ գույքը, այդտեղ արտադրություն է կազմակերպել, մեծ ներդրումներ է կատարել, ենթադրենք 100 միլիոն դրամի արդեն ներդրում է կատարել, այդտեղ արտադրություն է կազմակերպել, այդ արտադրությունը մարդիկ են աշխատում, ենթադրենք 40 հատ կամ 50 հատ աշխատատեղ են ստեղծել, մարդիկ են աշխատում, ընդհանրենք են բամի ուղղել։ Հիմա այս օրենքի դրամաբանությամբ դատախազությունն է կարագա այդ գույքի դա բռնագրավի, ասի գիտես ինչ, երբ որ դրա գույքը ձեռք են բերում, ու պարտավոր է իմանալ, որ դրա նախքին տերը այդ գույքը ապօրինի միջոցներով ձեռք բերել, դու ինչու՞ լա չես հարցրել, թե ինքը ինչ միջոցներ ձեռք բերել։ Զմարտ կարաս կներ, բայց ես պարտավոր եի հարցրել, օրենքով դա սպաուպան չի եղել, օրենքով գրած է եղել, որ եթե գույքը պետական գրանցում ունի, ինքը դրանով արդեն օրինական է, դու եթե գույքի վաճառողի հետ խնդիր ունեք, գնացեք իր հետ այդ խնդիրը լուծեք, ես ի՞նչ մեղքում։ Ես արդար կերպով իմ միջոցները ներդրել եմ ես գույքի մեջ, հետո դրանից 5 կամ 10 անգամ ավելի մեծ միջոցներ եմ ներդրել, որպեսզի այդ գույքը բարելավեմ, որպեսզի ստեղ արտադրություն ստեղծեմ, որպեսզի ստեղ աշխատատեղեր ստեղծեմ։ Ու հիմա դուք ինձանից այդ գույքը բռնականացմեք առանց նույնիսկ ինձ վատուցելու, ես աշխատատեղերը դրանով փակելով ստեղծեմ ինձ։ Եվ դա թվում է, որ դա կարող է վերացական, բայց վերացական չէ, Golden Palace-ի դեպքը հայտնի է, որ գույքը ստեղծան, անունը դրել են որ նվիրատվություն, բայց իրականում բռնականացված է։ Եվ եթե դա աշխատող հյուրանոց էր, ապա դրանից հետո նա դադարել է լինել աշխատող հաստատություն, դառնալ ուղղակի 4 պատեն մարդիկ, որոնք այնտեղ աշխատում էին, բնականաբար իրենց աշխատատերերը կորցրել են։ Հիմա պատկերացրեք 100 հատ տենց դեպք կամ 1000 հատ տենց դեպք։ Դեք ինձ բարբերաբար ինչ որ մարդիկ ասում են, գիտեք ինչ, ով որ բան չի թալանել, այս երկրում նա վախենալու բան չունի։ Ես ասում եմ, ոչ, սիրելիներ, ունեք վախենալու բան։ Դուք հենա մտածեք, դուք որտեղ եք աշխատում, ինչ հիմնարկում եք աշխատում։ Բայց այդ հիմնարկի արմատները որտեղ են գնում։ Այս երկրում որտեղ համատարած խառնի ճաղանշ սեփականաշնորհում ապրելու մեծը, ով ինչ ասես, ինչ միջոցներով ասես ձերքաբերել բա։ Ո՞վ է ընդհանրենք ձեզ երաշխիք տալու, որ վաղը ոչ գույքը ոչ թե ձեզանից կծեն կբռնագրավեն։ Կբռնագրավեն ձեր գույքի սեփականատիրոջից, դուք էլ ձեր աշխատատեղը կկորցնեք այդ դեպքում։ Եվ ձեր վաստակի միջոցները կկորցնեք եւ ընտանիքը պահելու միջոցները կկորցնեք։ Դուք ի՞նչ եք շարելու այդ գույքի բռնագրավումից։ Հասկանու՞մ եք, այդ կարգի աբսուրդ է իրականում, եթե այս օրենքի կիրառումը տեղի ունենա այնպես, ինչպես օրենքի տառը ենթադրում է, ինչպես գրված օրենք։ Թե ինչ է այդպես գրված, չեմ պատկերացնում, իսկապես բացարձակ աբսուրդային օրենք։ Գուցե սա ինչ որտեղ քաղաքական գործիք է դառնալու, ինչ որտեղ ինչ որ հայտարարություններ, որոնք արվում են, սակայն դեռևս այս երկու տարվա ընթացքում չի ստացվում ապացուցել այս օրենքի միջոցով են փորձել անելու։ Կամ եւ երկրորդ, այս շղթայի մեջ փաստորեն ստացվում է, եթե անձը առաջին աղբյուրը ձեռք է բերել անօրինական գույք, այնուհետև օրինական ճանապարհով գնորդը վերցրել է եւ գնորդից են խլելու այդ գույքը, այդ դեպքում չի դժում այն մարդը, ով անօրինական գույքը ձեռք էր բերել, ֆինանսապես նյութական առումով եմ ասում, որովհետեւ փաստացինքը վաճառել է վերցրել այդ գումարը, հիմա վերավաճառողից են վերցնում, վեր գնորդից են վերցնում, ոչ թե իրենից։ Ճիշտ եք ասում, պատկերացրեք, ենթադրենք իսկապես այն անձը, որը իսկապես ենթադրենք հանցագործ հանցագործությունը գործ։ Նա վերավաճառել է գույքը, միջոցները ծախսել է։ Ծախսել է, չգիտեմ, ենթադրենք խաղատան մեջ, ենթադրենք այդ միջոցները փոխուլատվել։ Հիմա իրանից միջոց են հարավոր չի ներգրավել։ Իսկ այն անձից, որը իրանից օրինական այդ գույքը գնել է, այդ միջոցները պետք է ներգրավել։ Ու անունը դնել, որ դա արդարություն վերականգնում է։ Դուք պատկերացնեք աբսուրդը։ Ընդհանրապես ասած, ես ձեզ ասեմ հետևալը։
Տեսեք, կա իսկապես արդարության պահանջ։ Եվ այդ արդարության պահանջը մեր երկրում իրավաչափ լեգիտիմ պահանջ է, արգանքի արժանի պահանջ է։ Բայց չի կարելի թույլ տալ, որպեսզի արդարության պահանջի անվատակ երկրում սկսի այսպես կոչված ռուսական տերմինը մասին բիսպերդել սկսի։ Այսինքն սկսի մի իրավիճակ, երբ որ մարդկանց օրինական շահերը պետության կողմից սկսեն համատարած ոտնահարվել, ինչա պետությունը ճակերտներով արդարությունը վերականգնում։ Բայց դա արդարություն չէ։ Եթե դու օրինական միջոցներ եք աշխատել, այդ օրինական միջոցներով գույք եք գնել, ձեզ այլևս չպետք է հետաքրքրվի, թե դրա վաճառողը ինքին ինչ արել նախկին։ Ուզում եք պետություն, հարգել պետություն, ուզում եք վաճառողին պատժեք, պետ վաճառողին պատժեք դրա համար։ Պատժեք վաճառողին, բայց գնորդ է դեպքում ինչ մեղք ունի։ Ու հիմա եթե իրավիճակը պրոյեկտենք նաև ապագայի նկատմամբ, պետք է հասկանալ, դա ինչ խնդրի է։ Պատկերացրեք, ես ներդրում եմ Արտասամանյան և ուզում եմ Հայաստանում ներդրում անեմ։ Ես վարձում եմ խորհրդատուի, ասում եմ, գիտեք ինչ, ես ուզում եմ Հայաստանում ներդրում անեմ, ինձ խորհուրդ տվեք, իմաստունին, այդ երկու ներդրումը միջավայրը բարենպաստա, թե չէ։ Խորհրդատուն վերցնում է, կարդում է այս օրենքը, կամ արդեն կարդացել է, և ասում է, գիտեք ինչ, եթե ուզում եք ներդրում անեք, արեք, բայց ես ուզում եմ ձեզ զգուշացնեմ, որ այդ երկրում մի քանի իրավունքները երաշխավորված չեն, որովհետև կա մի հատ այդպիսի փառապանց օրենք ընդունված իմ քայլի խմբակցության կողմից, որում ընդհանրապես ասած վաղը կարող են գալ ձեզ ասել, ընդ որում արդեն վաղեմության ժամկետը վաղուց անցած եւ այլն, որեն գույքը, որը դուք գնել եք կամ համատեղ ձեռնարկություն եք ստեղծել եւ այլն, այդ գույքի նախկին սեփականատերը կանոնավոր հանցագործությունը գործել, այդ գույքը արդեն կարող են արգրավել ձեզանից, ընդ որում ձեզանից ոչ միայն արգրավել ձեր գույքը, այլ բոլոր այն բարելավումները, որոնք դուք կարող եք այդ գույքի վրա, որոնք կարող իրենց արժեքով 10 անգամ ավելի մեծ լինեն, քան ստե գույքի սկզբնական արժեքը։ Եվ բացի դրանից, դա նկատ ունեցեք, ձեզ էլ փոխհատուցում չեն տրամադրի, ու դուք ստիպված եք լինելու քաշգակ դատարաններով, որ ապացուցեք, որ կներեք դուք ուղ չեք, որ դուք մեղավոր չեք ընդհանրապես, եւ դուք ընդհանրապես ասած Արտասամանյան ներդրող եք, մաքուր միջոցներով եկել եք, որ այս երկրին էլ օգտակ, դուք էլ շահույթ աշխատեք, և ստացվում է, որ ձեր ձեռքից ձեր գույքը կանոն խլեն։ Հիմա եթե դուք ներդրող եք, դուք ինչ կանեք։ Չեք մտածի, որ ավելի լավ չէ փորձանքից հեռու, ես իմ ներդրումը ավելի լավ գնամ ուրիշ երկրում, անեմ, ենթադրենք Վրաստանում կամ անեմ, ենթադրենք Ուկրաինայում, արա կամ արևելյան Եվրոպայի ուրիշ երկրներում, որում էս աբսուրդ օրենսդրությունը չի գործում։ Ուստի մեծ խնդիր է առաջանում։ Մենք երբ որ օրենք ենք ընդունում, ենթադրաբար օրենք ենք ընդունում, որպեսզի օգուտ, որպեսզի ինչ որ մի բան, որ անցյալում ավելի վատ էր, ապագայում ավելի լավ լինի։ Հիմա ես հարց եմ տալի, եթե մենք սենց իրավիճակներ ենք ստեղծելու, սենց ով է շահելու, ապագայում ով է դրանից ավելի լավ լինելու, եթե մեր երկրում դրանից ներդրումները կրճատվեն։ Եվ հատուկ ուզում եմ շեշտեմ, խնդիրը նրանում չէ, որ պետք չի սենց օրենք, խնդիրը նրանում է, որ օրենքում պետք են աբսուրդ դրույթներ, որոնք լրիվ նենգափոխում են օրենքի կիրառման իմաստը, և կազմակերպված հանցագործության դեմ պայքարի փոխարեն ընդհակառակը ենթադրենք խփելու են մեր ներդրումային միջավայրը։ Պարոն Չալաբյան, իսկ ինչ է սպասվում բանկերում գրավադրված գույքերի ճակատագրին, ինչպես է լինելու, եթե օրինակ դատախազությունը հիմնավոր կասկած ունենա, որ այնտեղ գրավադրված գույքը պատկանում է կամ ձեռք է բերվել ոչ օրինական ճանապարհով։ Գիտեք, դա ալա շատ լավ հարց, եւ իմ ճանաչումս ես կարծում եմ, որ մեր բանկերը հենց դրա հետ կապված պետք է խիստ մտահոգված լինեն, Եվ ես այսօր բանկերի ասոցիացիայի փոխարեն արդեն կգնայի նախագահի մոտ երկրի, եւ իմ նկատառումները կներկայացնեմ, իհարկե ես եմ ներկայացնում նախագահին իմ նկատառումները, որովհետեւ եթե այս պրոցեդուրայի արդյունքում բանկում գրավադրված գույքը արգրավում է պետության կողմից, ապա բանկը փաստորեն կորցնում է գրավը եւ չի կարող որևէ փոխհատուցում պահանջել։ Դա նշանակում է, որ բանկի կողմից տրամադրված վարկային միջոցները կորցնում են իրանց գրավային ապահովումը, եւ բանկերի վարկային պորտֆելը էապես կարող է դրանից տուժել։ Էապես հասկանալի է, որ բանկը ընդհանրապես որևէ մեղք չունի այս ամենում, ընդհանրապես, բայց այս օրենքի գործողության արդյունքում մենք նաեւ հարվածի տակ ենք դնում բանկերը, նորից եմ ասում, բացարձակ անիմաստ, թե որն է դրա նպատակը, ես չեմ կարող պատկերացնել։ Դուք սպասելի է, որ այս օրենքը չի ստորագրվի կամ գուցե կվերանայվեն փորձագետների այն մտահոգությունները եւ ինչ որ փոփոխություններ կարվեն, այնուամենայնիվ հետ կկանչվի խորհրդարան եւ փոփոխություններ կարվի, որովհետեւ երբ լսում ենք այս ամբողջ պատետը, կարծեք թե աբսուրդի շղթան անասելի մեծ է։
Իսկապես աբսուրդի շրթան հսկայական է այս օրենքի հետ կապված։ Դա պայմանավորված է ինձ թվում է իմ քայլի ունեցած պատրանքներով, որ կարելի է այսպիսի միջոցներով երկրում արդարություն հաստատել, բայց այն դեպքն է, երբ որ ունքը սարքելու փոխարեն աչքնել եմ անում։ Արդարությունը սրանից կարող է ընդհանրապես չավելանա, դա կարող է ուղղակի բերի, որ միջոցները վերաբաշխեն անարդար մարդկանց մի խմբից, անարդար մարդկանց ուրիշ խմբի, բայց իրականում երկրի տնտեսության համար վտանգները, ինչպես ես ասացի, արդեն շատ մեծ են։ Մասնապես մենք իմիջած վերլուծություն ենք կատարել այս օրենքի և փաստել ենք, որ այս օրենքը առնվազն մեր սահմանադրության 3 տարբեր հոդվածների առերևույթ, ընդդեմ նորից առերևույթ հակասում, արմեղության կանխարգելքին, որը 66 հոդվածն է, անձի իրավական կարգավիճակին, որը 73 հոդվածն է, և սեփականության իրավունքի անձնական խելությանը, որը մեր սահմանադրության 63 հոդվածն է։ Այսինքն առնվազն 3 հոդվածով մենք լուրջ հակասություն ենք տեսնում սահմանադրության և այս օրենքի միջև։ Ուստի ես կարծում եմ, որ քանի որ մեր երկրի նախագահը սահմանադրության պարտավոր է հետևել երկրում սահմանադրության պահպանությանը և սահմանադրության գործողությանը, լավագույն ելքը կլիներ հետևելը, որ երկրի նախագահը այս օրենքը չստորագրեր, ուղարկեր սահմանադրական դատարան, որպեսզի սահմանադրական դատարանը պարզեր օրենքի համապատասխանությունը սահմանադրությանը։ Սահմանադրական դատարանն է այն միակ մարմինը, որը իրավասու է իրականում սահմանելու և որոշելու, թե որ հարցերում է, օրենքի որ հոդվածներն են, որոնք կարող են հակասել սահմանադրության հոդվածներին։ Ուստի այնինչ որ ես ասացի, որ առերևույթ է, դա ընդհանրապես իմ ենթադրությունն է և իմ եզրակացությունն է, բայց իրավական եզրակացություն կարող է տալ միայն սահմանադրական դատարանը, և եթե սահմանադրական դատարանը այդպիսի եզրակացություն է տալիս, ապա պատասխանող կողմը դրա դեպքում ազգային ժողովն է, ազգային ժողովը այդ դեպքում օրենքի համապատասխան դրույթները պետք է փոխի։ Նորմալ մեխանիզմը սահմանադրական, հենց դա է, որպեսզի օրենք այս, որ այսքանով վիճահարություն, միշտ ես ձեզ ասեմ, ոչ միայն ես եմ ենթադրում դրա մասին խոսում, բազմաթիվ մասնագետներ, հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, քաղաքական կուսակցություններ, բազմաթիվ անձիկ և կազմակերպություններ խոսում են այս օրենքի վտանգների մասին, որտեղ բոլորն էլ հասկանում են, որ այս օրենքը ըստ էության աբսուրդի գիծը անցնում է։ Ուստի ես կոչ կանեի մեր երկրի արգաժան նախագահին իսկապես օրենքը ուղարկել սահմանադրական դատարան, թող սահմանադրական դատարանը իր եզրակացությունը տա, այդ դեպքում ազգային ժողովը հնարավորություն կունենա այս օրենքում ուղումներ մտցնել հուսով են և բերել օրենքի համապատասխանության մեր սահմանադրությանը։ Այդ դեպքում էլ մեր կասկածները և մեր մտահոգությունները հուսով են կփառատվեն։ Բայց այն դեպքում, եթե նախագահը հանկարծ ստորագրի այս օրենքը, մենք իսկապես այսպես կոչված պանդորայի արկղ ենք բացում։ Այսինքն մենք բացում ենք հնարավորություն բազմաթիվ գործերի համար մեր երկրում, որոնք բերելու են երկարատև շատ մեծ բացասական հետևանքների մեր երկրի համար, իրականում մեծ ռիսկեր։ Միջից ռիսկերից մեկը, որ ես չասացի, դրանն է, որ ցանկացած անձ, որից գույքը բռնականձվում է օրենքով, իրավունք ունի երկրի ներսում դատական պաշտպանության հնարավորությունները սպառելուց հետո գնալ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եվ ես ենթադրում եմ, որ դա ուղղակի կբերի հեղեղի պես բազմաթիվ նոր դատավճիռների եվրոպական դատարան, մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից Հայաստանի Հանրապետության դեպքում, որի համար իմիջիայլոց ես ու դուք եք վճարելու որպես հարկատուներ, քանի որ պետական բյուջեից են հատուցվում բոլոր այդպիսի մեղադրական դատավճիռները և պետական բյուջեն իմ և ձեր հարկերի հաշվին է հավաքագրում։ Ես անձամբ իսկապես չէի ձենա, որ իմ միջոցները պետություն այդպիսի անիմաս շռայլումների վրա լավի։ Շնորհակալ եմ, պարոն Չալաբյան, իմ հարցերն այսքանն էին, մեր եթերաժամը սպառվեց, իսկ հեռուստադիտողին հիշեցնեմ, որ իմ հյուրը ազգային օրակարգ կուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանն էր։